Համաճարակի պատճառով սրված խնդիրն այն է, որ դեղերի գների կտրուկ աճն այժմ երկրի գլխավոր մարտահրավերներից մեկն է, եւ մոտ ապագայում դրանց լուծման համար նոր կանոնակարգեր են հայտարարվել։ Տեղագործական շուկայի հնգամյա հետազոտություններից հետո մրցակցային գործակալության պատրաստած միջանկյալ զեկույցի հիման վրա արդեն մշակվել է օրենքի նախագիծ, որի ստեղծմանը մասնակցում են նաեւ առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետները։ Բժիշկների եւ առանձին դեղատների միջև հնարավոր գործարքներ ավել շուկային դեղերի դուրս գրում և դեղագործական ընկերություններին պատկանող հոլդինգների առկայությունը։ Սրանք այն երեք հիմնական ոլորտներն են, որոնք մրցակցային գործակալությունը հայտնաբերել է շուկան ուսումնասիրելուց հետո։